Հուլիսի 29-ին սիրված երգիչ Հայկոյի մահվան 10-րդ ամիսն էր։ Այս օրերին Հայկոյի ընկերները զբաղված են նրա հիշատակին նվիրված համերգին, որը կրում է «Սիրո հավերժ» երգիչ անունը։ Ընկերների խոսքով Հայկոյի ծննդյան օրն են ընտրել, քանի որ վերջինը շատ էր սիրում իր ծնունդը։ Ըստ նրանց, Հայկոյի հիշատակին նվիրված շատ ծրագրեր ունեն, որոնք պետք է իրականացնեն։ Նորություն չենք ասի, որ Հայկոն շատ ընկերներ ուներ նաև շոու-բիզնեսից։ Երգիչ Էրիկը ևս նրա մտերիմներից էր։ Էրիկը նախքան Հայկոյի մահը գրեթե միշտ մասնակցում էր նրա ամենահամերգներին։ Ըստ Էրիկի, ինքը միայն ներկա չէր վերջին համերգին, ինչից հետո Հայկոյից նամակ էր ստացել հետևյալ բովանդակությամբ. «Ախպերս, վերջ, ես մի անգամն է, առանց քեզ էլ ոչ մի համերգ»։ Այս մասին երգիչը պատմել է Bravo.am-ի ընտրությամբ։ Նա նաև խոսել էր այն մասին, թե որքան անսպասելի էր սիրելի ընկերոջ կորուստը։ Էրիկի խոսքով ինքը նույնիսկ երազ էր տեսել։ Հիվանդանոցի բակը դարձել էր յուրահատուկ հավաքատեղի։ «Մեծ հույսեր ունեինք, այսպիսի անիրական ավարտի ոչ ոք չէր սպասում. Երազ էի տեսել, եկավ, ուժեղ գրկեց, հարցրի, ոնց է, ասեց, ոնց պիտի լինի. Հասկացա, որ ինքն էլ չի համակերպել այն մտքի հետ, որ բոլորիս հանդեպ լավ բան չի արել. Մեր կյանքում ուժ տվողները շատ քիչ են, ես այդ ուժ տվողին եմ կորցրել»։ Իր հոգեհանգստի օրը եկեղեցում կանգնած նայում է շուրջս ու հասկացա, որ իմ կյանքի կարևոր մարդկանց ճանաչում եմ հենց Հայկոյի շնորհիվ, ինչի համար շնորհակալ եմ ով պարտական մինչև կյանքիս վերջ։ Որպես երգիչ խոստանում եմ, որ Հայկոյի երաժշտությունը միշտ ապրելու ու հնչելու է այնպես, ինչպես ինքն է ուզել։ Քանի ես կամ այն, ինչ ինձանից կախված է, ամեն ինչ անելու եմ։ Հավելենք, որ Էրիկը իր ծննդյան օրը նախընտրել է նշել Հայկոյի ստուդիայում։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։